հայտարարություն արեց, նշելով, որ դա միջանցք չէ, ճանապարհ է եւ այդ խոսույթը պետք է փոխվի եւ նաեւ ասաց, որ Հայաստան խմբակցության եւ Ուժեղ Հայաստան խմբակցության միջեւ դա տարաձայնություն է, չենք մոտեցումների տարբերություն կա։ Այո, այդ հարցում երկու խմբակցությունների միջև մոտեցումների տարբերություն կա, դա դրսևորվել է նաև նախընտրական պլատֆորմում եւ դա կարծում նորմալ է, այնպես չի, որ մենք ցանկացած հարցի վերաբերյալ ինչ տեսակետ ունենք, իրենք պետք է նույնը ունենան կամ հակառակը։ Իսկ ինչ վերաբերում է բուն պետ ծրագրին, ակնհայտ է, որ սա պարզ եւ սովորական ճանապարհ չի։ Ոնց որ ասենք Սևան, Երևան մայրուղին կամ հյուսիս-հարավ։ Սա մի ճանապարհ է, որտեղ Հայաստանի ինքնիշխանությունը ունի սահմանափակումներ։ Սա մի ճանապարհ է, որտեղ կողմերը առնվազն հիմա պնդում են, որ պետք է լինի անխոչընդոտ ճանապարհ։ Սա մի ճանապարհ է, որը պարզ ավտոմոբիլային ճանապարհ չի։ Ստեղով անցնելու են տարբեր ենթակառուցվածքներ։ Մի ճանապարհ է, որը ղեկավարվելու է հայ-ամերիկյան ընկերության կողմից, որի բաժնեյոթ տոմսերի մեծ մասը գտնվում է Ամերիկայի ձեռքում։ Հետևաբար սա մեր համար պարզ ճանապարհ չի։ Հիմա այդ փաստաթուղթը կգա խորհրդարան, ավելի մանրամասն կհասկանանք։ Երկրորդը սրա շահավետությունը Հայաստանի համար։ Սա Հայաստանի տարածքով արտոնյալ պայմաններով ճանապարհ է Ադրբեջանի արևմտյան շրջանները Նախիջևանին միացնելու համար։ Մենք խոսել ենք նաև, եթե այս ճանապարհը զարգացվեր, ինչպես ենք պատկերացնում եւ Հայաստանը դրանից ինչ օգուտներ կարող էր ունենալ։ Հետևաբար, այո, այստեղ կա մոտեցումների տարբերություն։ Ասացիք սովորական ճանապարհ չի, միջանցք է, հետևաբար, միջանցքի եւ ճանապարհի միջևում ինչ որ բան։ Տեսեք, անունը ինչ ուզում եք դրեք, բայց այն ինչ որ ներկայացնում են Հայաստանի իշխանությունները, որ սա պարզապես ճանապարհ է, դա այդպես չի, այստեղ կա պարզապես ինչի Սևան, ինչի հյուսիս, իհարկե կա, ինչի հյուսիս-հարավը մի հատ ամերիկյան ընկերություն չի վերցրել եւ կառավարում։ Դա ինչ որ հատուկ պայմաններով Հայաստանի տարածքով ճանապարհ է, միջանցք է, չգիտեմ, մի ինչ, իհարկե, այսինքն պարզ ճանապարհ չի, հիմա անուն ինչ ուզում եք դրեք, մեկը, տեսեք, մի մասը ասում են Թրամփի ուղի, Ալիևն ու Էրդողանը ասում են միջանցք, ով ոնց ուզում մեկնաբանում է, ակնհայտ է, որ դա սովորական, հա, մի ժամանակ ասում էին, Դաշնակցությունը ասում է այդ ճանապարհի կամ միջանցքի օգուտը մենք չենք տեսնում եւ ունենք մի շարք մտահոգություններ։ Այն ինչ որ անուն ինչ ուզում եք դրեք, ուզում եք ասեք միջանցք, այո, ասում եմ միջանցք, որովհետեւ դա պարզ ճանապարհ չի։ Այստեղ խնդիրը, ժողովուրդ, նայեք, այստեղ խնդիրը այդ բառախաղի մեջ չի։ Ես ուզում եմ հասկանանք այդ ճանապարհի բովանդակությունը, Հայաստանի համար դրա օգտակարությունը եւ արդյունավետությունը։ Ակնհայտ է, որ այստեղ պրոբլեմ կա։ Հիմա Սաղաթելյան, ես ուզում եմ ավելի կոնկրետ հարցնել մի երկու հարցի հետ կապված։ Ադրբեջանի նախագահը հայտարարել է, որ ադրբեջանցիները այդ հատվածում, Հայաստանի այդ հատվածում ուսումնասիրություններ են արել արդեն ինչ որ էլեկտրահաղորդման այդ հենասյուների կառուցման համար։ Ընդդիմադիր ձեր գործընկեր ֆրակցիայից Նարեկ Կարապետյանը ասաց, որ եթե վճարներ տրվում են, սուվերենության խնդիրը չի առաջանում, այսինքն եթե իրենք համարում են դա ճանապարհ եւ ոչ միջանցք, ենթադրում է, որ այդտեղ խնդիր չեն տեսնում։ Ամեն դեպքում ասում է, որ նորմալ է, կարելի է քննարկել։ Դուք ինչպես եք վերաբերվում այս հարցին, այսինքն դուք տեսնում եք այստեղ ինչ որ ռիսկեր, վտանգներ, ես կուզեի ձեր դիրքորոշումը ասեք, այս կոնկրետ այս մասով էլեկտրային թաղված է դետալների մեջ։ Մինչև հիմա հենց նույն այդ նախագիծը, այդ նախագծի ջատագովները, այսինքն Հայաստանի Հանրապետության կառավարությունը բազմաթիվ հարցերի պատասխաններ առնվազն նախորդ գումարման խորհրդարանում չի կարողացել տալ։ Որովհետև երբ որ սկսում ես դետալներից հարցեր տալ, ասում են դեռ չի քննարկվել, դեռ չգիտենք։ Ճանապարհի կառավարումը, օրինակ հայ սահմանապահը առնչվելու է ադրբեջանցիների հետ, թե անխոչընդոտ երթևեկելու են։ Պարզ հարց եմ տալու։ Ու նմանատիպ բազմաթիվ հարցեր։ Այս հարցերի պատասխանները մենք դեռ ամբողջությամբ չունենք։ Դրա համար, այսինքն, միանգամից գնահատականներ տալ դժվար է, բայց ակնհայտ է, որ կան մի շարք հարցեր, որոնց պարզաբանում այս իշխանությունը չի կարողանում տալ։ Հիմա Սահմանադրական դատարանում այդ նախագիծը կգա խորհրդարան, շատ ավելի համապարփակ եւ հանգամանալից կխոսենք։ Ամեն դեպքում մեր գնահատականը շարունակում է մնալ նույնը, որ դա վտանգավոր է Հայաստանի Հանրապետության։ Եվ մի հարց էլ, իրանց պարոն դիրքորոշումը։ Ում։ Ուժեղ Հայաստանին գիտակցում եք։ Չէ, նման գնահատական բնականաբար ես չեմ տա իշխանականը եւ այլ, դա իրենց գնահատականն է, որը տարբերվում է մեր տեսակետից։ Պարոն Սաղաթելյան, եւ ուզում էի հարցնեի սրա հետ կապված։ Լավ, դու հարցրու մինչեւ հիշեմ ես։ Պարոն Սաղաթելյան, ձեր իշխանափոխության ծրագրից ինչ կա, որ փուլում է։ Հիշեցի։ Բոլոր գնահատականները, դիրքորոշումները այս իշխանության էության եւ բնույթի մասին շարունակում են մնալ ուժի մեջ։ Շարունակում եմ պնդել, որ այս իշխանությունը սպառնալիք է հայկական պետականության համար։ Հետևաբար, այս նոր գումարման խորհրդարանում, այս նոր փուլում, այս իշխանության գոյության պայմաններում մեր երկրի առջև կանգնած մարտահրավերները ոչ միայն չեն վերացել, այլ դրանք օրեցօր ավելանում են, հետևաբար իշխանափոխության հարցը շարունակում է մնալ օրակարգում։ Ինչպես պետք է հասնենք դրան, խորհրդարանում այսօր կա նաև մեկ խոշոր խմբակցություն, կան արտախորհրդարանական ուժեր, կան շահագրգիռ ուժեր իշխանափոխության հարցում։ Այս բոլորի հետ պետք է քննարկենք, համախմբում ստեղծենք ճանապարհային քարտեզ եւ փորձենք հասնենք մեր նպատակին։ Այդ քննարկումները այս փուլում կա, կոնկրետ մենք ունենք մեր պատկերացումները, բայց դա հրապարակայնացնելուց առաջ ճիշտ կլինի այդ օրակարգի շուրջ լինի համաձայնություն։ Ես կարծում եմ դրա գլխավոր բախման, այսպես ասած, իվենտները լինելու են սահմանադրության փոփոխության հարցը, առաջիկայում այս իշխանությունների կողմից նախապատրաստվող հանձնումների հարցը, դա կլինի անկլավների տեսքով կամ այլ տեսքով, այսինքն ծանր խնդիրներ կան մեր առջև կանգնած, եւ այս իշխանությունը մի կողմից ժողովրդին եւ դաշտը պատրաստում է այդ զիջումները իրականացնելու համար։ Մենք էլ պետք է անենք հակառակը, ստեղծենք դրան դիմագրավող համակարգեր, որ կարողանանք թույլ չտալ եւ հասնել իշխանության։ Ցավոք Արցախի ժամանակ չեղավ, դրա արդյունքում կորցրեցինք նաև Հայաստանից եւս 200 կիլոմետր քառակուսի տարածք։ Եթե հիմա չլինի, ավելին ենք կորցնել։ Պարոն Սաղաթելյան, ուզում էի հարցնել այդ էլեկտրահաղորդման այդ սյուների հետ կապված, որ նաև մաս են կազմում այդ ենթակառուցվածքների թրիփում։ Իշխանությունը ասում է, դրանց հիմնական բանը գործառույթը տարանցմանն է ծառայելու, այսինքն տարանցման նպատակով է լինելու, բայց չեմ բացառում նաև էլեկտրաէներգիայի ստացման շուրջ հնարավոր քննարկումները հետագայում Ադրբեջանից նկատի ունեմ։ Դուք նման հեռանկարին, այսինքն ձեր ֆրակցիան, ձեր քաղաքական թիմը նման հեռանկարի հետ կապված ինչ դիրքորոշում ունեք, արդյոք տեսնում եք այդտեղ ինչ-որ վտանգներ կամ խնդրահարույց կետեր։ Ես երբեք չեմ կարող հավատալ, որ Ադրբեջանը եւ Թուրքիան կարող են լինել Հայաստանի համար այլ ընտրանքային աղբյուրներ, էներգակիրների, չգիտեմ, գազի, այլ մթերքների, դա ես պարզապես ոնց բացատրեմ, այսինքն ոնց կարելի է ենթադրել, որ թշնամի պետությունները, որոնք վերջին 100 տարվա մեջ երկու անգամ մեր սեփական հայրենիքում ցեղասպանություն են իրականացրել մեր նկատմամբ, էթնիկ զտում, պետություններ, որոնք հայկական էթնոսի, հայ մարդու, հայ ինքնության հետ խնդիր ունեն, անընդհատ ուզում են ոչնչացնել, այդ պետությունները կարող են ասենց շատ արագ դառնալ բարեկամ, հրաժարվել իրենց աշխարհաքաղաքական ծրագրերից եւ դառնան մեզ այլընտրանքային մատակարարման աղբյուր։ Ես դրան չեմ հավատում։ Հետևաբար այսինքն ես չեմ կարող հավատալ։ Սա հասարակությանը բթացնելու նախընտրական շրջանում Ալիևը կիսով չափ ՔՊ-ի նախընտրական շտաբի պետի պարտականություններն էր կատարում, անընդհատ մի անգամ բենզին էր ուղարկում, ցորեն, չգիտեմ ինչ մտեր, վերարտադրությունը ապահովելու է շարունակական զիջումներ իրականացնելու համար։ Այս ամեն ինչը այդ շրջանակում է։ Հետևաբար այս ընթացքում ինչ պետք է, սենց բաներ կանեն, որպեսզի հասարակությանը բթեցնեն, մոլորեցնեն եւ ցույց տան, թե ամեն ինչ վերջացած է, մենք այլևս եղբայրական ժողովուրդ ենք, ու տանեն մեզ նոր զիջումների եւ կոտորածի։ Այսինքն ձեր ասածը, պարոն Սաղաթելյան, այն է, որ եթե նույնիսկ ինչ-որ մատակարարումներ լինեն, դա ինչ-որ X փուլում ինչ-որ ռիսկեր է ենթադրելու, եթե այո, ինչ ռիսկեր։ Այդ մատակարարումները, եթե դիտարկում ենք իբրև այլընտրանքային աղբյուրներ, այո։ Հիմա մեզ կկտրեն մեր հիմնական մատակարարներից, կմնանք իրենց հույսին, հետո այդ կռանտները կփակեն։ Այսինքն մի տարի Արցախը 100,000-ից ավել մարդ, մեր ու մանուկ, այսպես ասած, բլոկադայի ենթարկած ազգից ու պետությունից դու այսօր ինչ-որ այլընտրանքային աղբյուրների ակնկալիք ունես։ Նիկոլ Փաշինյանի քաղաքականությունը հետեւյալն է, շատ եմ ասել, թշնամանալ բարեկամ երկրների հետ եւ փորձ անել բարեկամանալ թշնամի երկրների հետ։ Արդյունքում բարեկամների հետ թշնամանալու ենք, իսկ թշնամիների հետ չենք բարեկամանալու եւ երկիրը տանելու են նոր արկածախնդրության։ Պարոն Սաղաթելյան, սա Նարեկ Կարապետյանի կողմից առաջին դեպքը չէ, երբ ուշագրավ հայտարարություն է անում, նաև ասում է, որ չգիտեմ, Մուշը Անին մեր հայրենիքն են, բայց մենք նկրտումներ չունենք իրենց նկատմամբ։ Սա էլ է տարբերում մասնավորապես ձեր դիրքորոշումից, որովհետև ես հիշում եմ հայրենիքի փրկության շարժման օրերին, որ դուք ոչ միայն Արցախի վերադարձ էիք խոստանում, այլ նաև Արևմտյան Հայաստանն էիք խոստանում։ Ասենք, ես ասել եմ Արևմտյան Հայաստան եմ վերադառնալու հայրենիքի փրկության շարժման ժամանակ։ Այո, ասել եք Արևմտյան Հայաստանն էլ ենք վերադարձնելու։ Ես նման բան եմ ասել։ Այո, Օպերայի հրապարակում, Ֆրանսիայի հրապարակում ելույթի ժամանակ, պարոն Սաղաթելյան։ Կխնդրեմ էդի 10 նայենք, արի պայմանավորվենք, գտնես էդի 10 նայենք։ Ես ասել եմ, որ մենք այսինքն պատերազմից հետո հետ ենք բերում Արցախը, մյուս շաբաթ էլ Արևմտյան Հայաստանը։ Չէ, ժամկետներ չեք նշել, բայց ասել եք, Արցախն էլ ենք հետ բերելու, Արևմտյան Հայաստանն էլ ենք վերադարձնելու։ Դե, չգիտեմ էլի ինչ կոնտեքստում ինչ ես ասում, բայց մեր մոտեցումը հստակ է։ Նախ նորմալ է, որ ուժեղ Հայաստանի եւ Դաշնակցության տեսակետների միջև կարող են լինել տարբերություններ եւ այո, կան այդ տարբերությունները։ Եթե ուժեղ Հայաստանը ամբողջությամբ կիսեր Դաշնակցության տեսակետը, կմտնեին Դաշնակցություն, նոր քաղաքական ուժ չէին ստեղծի։ Կամ մենք կիսեինք ուրիշինը, այսինքն հետեւաբար շատ նորմալ է, որ ուժեր ունեն տարբեր տեսակետներ, մենք հարգանքով ենք վերաբերում այդ տեսակետներին։ Պարոն Սաղաթ, երեխեք, թող մի հատ հասնեմ։ Պարոն Սաղաթելյան, վերջերս Սամվել Կարապետյանն էր հայտարարել ընդդիմադիր ուժերի համախմբվելու եւ իշխանությանը հեռացնելու հետ կապված որևէ հանդիպում, քննարկում այդ հարցի շուրջ եղել է Ուժեղ Հայաստանի հետ, Սամվել Կարապետյանի հետ Հայաստան դաշինքը հանդիպել է այդ շրջանակներում։ Քննարկումներ կան, խոսակցություններ կան, եւ կարծում եմ առաջիկայում դրանք կշարունակվեն։ Այս պահին թույլ տվեք շատ դետալների մեջ չմտնեմ։ Իշխանափոխության հետ կապված մի բան ճշտենք, քանի որ ասացիք, որ ծրագիր դուք ունեք եւ դա կքննարկեք ընդդիմադիր ձեր մյուս գործընկերների հետ, ամեն դեպքում դուք հակված եք փողոցային տարբերակով Փաշինյանին հեռացնելուն, թե անվստահություն հայտնելուն։ Ես ուրիշ տարբերակ չգիտեմ իշխանության հեռացնելու։ Սպասեք 6 ամիս անվստահություն։ Դրանք իրար փոխլրացնող են։ Ես կարծում եմ, որ առանց փողոցի հնարավոր չի անվստահության հասնել եւ հակառակ։ Այսինքն մենք առաջին օրվանից ասել ենք, որ փողոց եւ խորհրդարան պետք է լինի համատեղ, որովհետեւ դա է հաջողության հասնելու ճանապարհը։ Պարոն Սաղաթելյան, մերին հետո։ Պարոն Սաղաթելյան, դե Արեգ, ինչի ես այդքան ուրախ։ Հայրենիքի փնտրտուքներից։ Պարոն Սաղաթելյան, սահմանադրության փոփոխության վերաբերյալ եւ փողոցային ճանապարհով իշխանափոխության, իշխանության ներկայացուցիչ պատգամավորներից մեկը Սոնա Ղազարյանը մասնավորապես այսօր նշում էր, որ դուք մի քանի անգամ փորձ եք արել փողոց դուրս գալու, իշխանափոխություն անելու, բայց ձեր մոտ չի ստացվել, որովհետեւ դա տեխնոլոգիա չէ եւ ժողովուրդը դրա պատասխանը տվել է ընտրությունների միջոցով, այսինքն անարդարության դեմ պատասխանը ընտրությունը։ Հիմա այս երկրում կարող է ամեն բան լավ, անարդարություն չկա, թալան չկա, դուք ինչ եք ուզում այս երկրում ինչ որ իշխանափոխություն անեք, ու նաև ասում էին 2021 թվականին այդ իշխանությունը գետին ընկած էր եւ ձեզանից ոչ ոք չգնաց ու չվերցրեց դա։ Հիմա ինչի եք եկել ավելի դժվար ճանապարհով ուզում իշխանափոխություն։ Ես հիշում եմ, ես գետնին ընկած չեմ տեսել, այտենց գետնին գցած, որ մենք էլ չվերցնենք։ Օրինակ նոյեմբերի 9-ից հետո հիշում եմ ամսի 10-ին ոնց Հայաստանի ընդդիմադիր քաղաքական ուժերի գրեթե բոլորի կուսակցությունների ղեկավարներին ձերբակալեցին։ Ես հիշում եմ, թե ինչ այլանդակ միջոցներով են պայքարել այդ ամբողջ ընթացքում ընդդիմության դեմ։ Հետևաբար իշխանությունը իրանք ատամներով ոչ մի կարմիր գիծ չունենալով պահել են իրենց իշխանությունը։ Իսկ ինչ վերաբերում է երկրի ընդհանուր վիճակին, գիտեք, այն ինչ որ իրականացվում է, այս փուլը ինչ որ արել են, հիմա սա փորձելու են հասցնել անդառնալի կետի։ Եթե Սոնա Ղազարյանը ԿՊ-ն եւ այսօրվա իշխանությունը մնա, հետո շատ դժվար է լինելու այս ամեն ինչը վերականգնել։ Եթե այսօր ինչ-որ պայմաններով տնտեսության մեջ մի քիչ փող կա, անընդհատ վարկեր են վերցնում, մատակարարում են տնտեսությանը, փորձում են ցույց տալ, որ հայ մարդը գոհ, երջանիկ, անդարդ ապրում է, սա շատ ժամանակավոր, սրա տակը կա ծրագիր, որ իրականացվում է, շատ ենք խոսել այդ մասին։ Այս իշխանությունը սպառնալիք է Հայաստանի տարածքային ամբողջականությանը, ինքնիշխանությանը եւ հայ մարդուն։ Եվ դա ասելու բոլոր փաստերը եւ հիմքերը մենք ունենք։ Վերջին հարցը, խնդրում եմ, շոքը սպանում։ Հա, նախկինում էլ եք ասել, որ նոր սահմանադրության հետ, երբ որ արդեն գործնականում սկսեն այդ դրա հետ կապված աշխատանքները, դուք պատկերացնում եք ընդդիմադիր դաշտի խորհրդարանական, արտախորհրդարանական համախմբում, այս փուլում եք պատկերացնում նաև ինչ-որ փողոցային պայքար սկսելու, այսինքն դա դարձնելու Նիկոլ Փաշինյանի հեռացման։ Ժողովուրդ, ինչ եք հենց ինձ տեսնում փողոցային պայքարից հարցնում։ Այս խորհրդարանում երկու անգամ էլ ուրիշի հարց եկել ես փողոցային։ Ես էլ փողոցային։ Ես տեսնում եք նորմալ գալիս եմ նիստերին, ելույթ եմ ունենում, էլ։ Բայց ամեն դեպքում ավարտեմ։ Տեսեք, ովքեր փորձել են այս ընթացքում, իրանք կարող են այդ հարցին պատասխանել։ Հարցրեք չփորձողներին, որևէ այս ընթացքում բան չանողներին, բայց ես դրանից չեմ խուսափում։ Այո, Հայաստանում առաջիկա փողոցային նաև այդ օրակարգի շուրջ գեներացնել ամեն ինչ պետք է անել։ Մենք հասկանում ենք լավ իրանք ինչ են անում։ Այս ծրագիրը, որ եթե ժողովուրդը ուզի, պատգամավորները չեն կարող քվեարկել սրանք, այդ 18 թվականի փորձն են ուզում անել։ Հանրային ճնշում, բայց չեն հասկանում, որ իրանք այլևս մեր ժողովրդի կողմից այդ աջակցությունը չունեն, անցել է այդ ժամանակ։ Իրենք վարչական ռեսուրսով, փողով, բռնություններով վերարտադրված իշխանություն են։ Էլ չեն կարող ժողովրդին տանեն մարդկանց պատուհանների տակ եւ ստիպեն, որ քվեարկություն անեն։ Ամեն ինչ պետք է անել Ալիևի հագով գրված սահմանադրությունը ձախողելու համար։ Վերջի կարճ հարցը, պարոն Սաղաթելյան, այս որ դուք ասել էիք արտախորհրդարանական նաև համախմբում, արտախորհրդարանական ուժերից քննադատություններ էին հնչեցնում, թե եթե այսպես եք ասում, սա ինչ է նշանակում, որ դուք տապալել եք ներսում քվեարկությամբ դա թույլ չտալու օրակարգը, որ մի հատ էլ դուրս եք գալիս։ Ես տեսա, զարմացա, անկեղծ, ուզում էի զանգեի Էդմոն Մարուքյան, բայց դեռ կզանգեմ, որ այսինքն ոնց կարելի է, ես գամ կանգնեմ ստեղ, ձեզ ասեմ, որ բացառում եմ, որ մեզանից մեկը կքվեարկի, ինքը լայվ մտնի, ասի դա նշանակում է, որ իրանք վստահ չեն իրենց թիմի վրա։ Հասկանում եք, մանիպուլյացիային չափ կա, ձև կա, հատկապես երբ որ շփում կա, էլ ես քաղաքական դաշտի այս նոր բանը ամոթել, այսինքն հարցում ես հեռախոսով զանգի ճշտի, եթե չեմ բավարարի, դիր հրապարակային խոսի, էլի, այսինքն չի կարելի այսքան ասենց օդից բռնել։ Հիմա լայվ են արա, այսքան մարդ նայել է, ես էլ պիտի դնեմ հերքեմ, ընդ որում ասում եմ, ձեզ եմ հարցազրույց տվել, ասել եմ, որ բացառում եմ մեզանից մեկը կմիանա։ Հիմա էլ եմ պնդում, որովհետև չի, ես չկա դրա հնարավորություն։ Մենք այդ օրակարգով ենք նաև եկել խորհրդարան։ Տեսեք, նույնիսկ մեր գործընկեր ուժի վրա եմ այս հարցում վստահ, որ չկա, իրանք էլ են այս օրակարգով նաև եկել։ Մենք ստեղ պետք է այդ ճակատը պահենք, դրսում պահենք, մենք ինչ, ես ինչ եմ ասել, ասել եմ, որ արտախորհրդարանական ուժերին ևս պետք է ներգրավել այս պրոցեսի մեջ։ Դա չի նշանակում, որ մեր վրա այս պատասխանատվությունը գցել եմ, ասել եմ, չէ, մենք անցնելու ենք այն կողմ, դուք եկեք մեզ փրկեք։ Այսինքն ոնց կարելի է այս ամեն ինչը, ընդհակառակը լայն համախմբում է պետք։ Այդ ոչի ճակատի մասին ես առաջին անգամ խոսել եմ Դաշնակցության 135 ամյակին, 25 թվականի նոյեմբերին։ Մեծ հայտարարություն եմ արել, հիմա էլ եմ դա պնդում։ Ինձանից հետո տարբեր քաղաքական ուժեր արել են, որի համար միայն ուրախ եւ երջանիկ ենք։ Եկեք խել-խելքի տանք, սրա դեմը առնենք, հերիք, այսինքն ամեն մեկը լայվ մտնեք, մի 5 հոգու փորձեք թիրախավորել, ինչա թե դուք լավ երևաք։ Հիմա ես ինչ թույլ չեմ տալի, չէ, արտախորհրդարանական ուժերին, ովքեր շեմը չեն անցել, ովքեր 0.2%, 5000, ասեմ, ես իմ գյուղում ավելի շատ եմ ձայն ստացել, քան իրանք ամբողջ իրենց կուսակցությամբ։ Բայց մի անգամ թույլ չեմ տվել ինձ ասեմ, տղերք, ինչի մասնակցեցիք, ինչի փոշիացրեցիք, ինչի էսի ալ, չեմ ասել, չեմ ասել, որովհետև ինքը խնդիր իրանք չեն։ Ընդհակառակը փորձում ենք իրենց հետ լավ հարաբերություն ձևավորենք, բերենք այս օրակարգի շուրջ, եթե անկեղծ է այդ դաշտը, փորձենք այս հրեշների դեմը առնել։ Պարոն Սաղաթելյան, հանձնաժողովների վերաբերյալ մամուլը ի սկզբանե գրում էր, որ հավակնություն չկա որևէ հանձնաժողովի պաշտոն ստանձնելու, բայց ձեզ մարդու իրավունքների պաշտպանի մշտական հանձնաժողովը բաժին ընկավ։ Նախ այդ տեղեկությունը կհաստատեք, թե կհերքեք, իրականում չունեք որևէ հավակնություն։ Անկեղծ ասեմ, որոշել եք արդեն ով է լինելու։ Անկեղծ ասեմ, այո, մենք սկզբնական շրջանում, հաշվի առնելով նաև նախորդ խորհրդարանի փորձը, դրա արդյունավետության հարցը խիստ կասկածի տակ ենք դնում, այնպես չի, որ հիմա էլ չենք դնում, բայց մի հանձնաժողով կար, որ մտածում ենք, եթե ստացվի, վերցնենք այդ հանձնաժողովի անելիք տեսնում ենք, դա մարդու իրավունքների հանձնաժողովն է։ Այնպես ստացվեց, որ կարողացանք, այսինքն դա բաժին ընկավ մեզ, մենք ընտրեցինք այդ հանձնաժողովը, հետեւաբար դա թեկնածուն կգա օրը կասենք։ Քննարկումների մեջ են։ Նախագահ, այսինքն ցանկացած դեպքում ընդդիմության ինչ հեռանկար է լինի նախագահի մասով, ընդդիմությունն է։ Այո, այդ հանձնաժողովը կարծես թե, եթե չընտրեն մեր թեկնածուին, տեղակալը, այո, շնորհակալ եմ։ Չէ։ Ես մի հատ փորձում եմ վատ։ Մեկը մեկով էլ։